Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ քաղաքակրթությունների դաշինքի բարձր ներկայացուցիչ Միգել Անխել Մորատինոսին։ Վարչապետը նշել է, որ սա ՄԱԿ-ի քաղաքակրթությունների դաշինքի այսպիսի բարձր մակարդակով առաջին այցելությունն է Հայաստանի Հանրապետություն և հույս հայտնել, որ այս այցը կնպաստի երկկողմ համագործակցությանը, ինչպես նաև մեր տարածաշրջանի ժողովուրդների միջև երկխոսությանը։ Բարձր ներկայացուցիչ Մորատինոսը ներկայացրել է քաղաքակրթությունների դաշինքի գործունեության հիմնական ուղղությունները և որել Հայաստանի դերն ու մասնակցությունը դաշինքի աշխատողներին։ Նա հավելել է, որ քաղաքակրթությունների դաշինքը իր մանդատի շրջանակներում պատրաստ է նպաստել տարածաշրջանում հանդուրժողականության խթանմանը, միջկրոնական երկխոսությանը և կրոնական սրբավայրերի պաշտպանությանը։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է տարածաշրջանում երկխոսության և հանդուրժողականության խթանմանը միտված քայլերը, միաժամանակ ընդգծելով միջազգային հանրության կողմից Ադրբեջանի ագրեսիվ գործողություններին համարժեք արձագանքի անհրաժեշտությունը։ Կառավարության ղեկավարը պարոն Մորատինոսի ուշադրությանը հրավիրել Արցախի դեմ ագրեսիայի հետևանքով ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության ոչնչացման և հեղաթյուրման փաստերի, այդ թվում Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու և Դադիվանքի վանական համալիրի նկատմամբ ադրբեջանական կողմի գործողությունների վրա։ Վարչապետը կարևորել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստահավաք առաքելության մուտքը Լեռնային Ղարաբաղ և հարակից շրջանների, ընդգծելով այս հարցում ևս Ադրբեջանի ապակառուցողական գործելաոճը։ Նիկոլ Փաշինյանը առանձնակի կարևորել է նաև Արցախում ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի մարդասիրական առաքելության գործունեության անհրաժեշտությունը։ Նյութի աղբյուրը ՀՀ կառավարություն։ Հայաստանի անկախությունը, տարածքային ամբողջականությունը, ժողովրդավարական համակարգի անսասանելիությանը դավանելը վեր են ամեն ինչից՝ անձնական, կուսակցական, խմբակային, թայֆայական, եսապաշտական, սնապարտությունից ոչնչով չարդարացվող մեծամտությունից, իշխանատենչական շիզոֆրենիայից, լալահարաճ կեղծ հայրենասիրությունից, բոլորը անվերապահորեն շահարկում են այդ գաղափարները։ Միաժամանակ քաղաքական, թայֆայաբազ, իշխանատենչ իրենց շիզոֆրենիան փաթեթավորում չարչրկված հայրենասիրությամբ, բայց դեմ մախաթը պարկից դուրս է թռչում, պետությունն ու պետականությունը բացահայտ անձնավորում է, գլուխ է բարձրացնում փառասիրությունը, գետինը մտած ընչակախծությունը։ Հիշեցում, մարդ արարած, դու երկիր մոլորակի հյուրն ես և բախտ ունես հանգրվանելու Հայաստանի հյուրանոցում։ Այդ հյուրանոցում դեռ քո բազմաթիվ սենուտներն են հանգրվանելու։ Ոնց կուզեի, որ ներկայ իրողությունները ջնջվեին հյուրանոցի հիշողությունից, դավաճանություն, դավաճան բառերը ջնջվեին մեր բառարաններից։ Դրանք ոչնչացնում են քեզ, ստորացնում, նվաստացնում աշխարհի առջև, մարդ արարած, դրանք խեղճացնում, մոլորեցնում են դեռ չծնված սենուտներիդ։ Մտածել ես այդ մասին, ծանրագույն ժամանակներ ենք ապրում, մի ցախավելի չափել չկանք։ Այս գրառում իր Facebook-յան էջում կատարել էր Զոյա Թաթևոսյանը։ Զայրույթս բավականին մեծ է, որ Ադրբեջանի բարեկամ Ռուսաստանից և թուրքալեզու հապկի երկրներից փաստորեն պոկվել չեն կարում։ Աստված վկա, ես խղճում եմ այսօրվա մեր նվիրյալ քաղաքական գործիչներին, քանզի նրանք չեն թալանում և իրենց պաշտոնները չեն օգտագործում վիլաներ և դղյակներ կառուցելու համար։ Նրանք իսկապես փորձում են երկիրը ճահճից դուրս բերել, որտեղ երկիրը հայտնվել է նախորդ ռեժիմի բարոյական օրենքներից զուրկերի վաստակների կողմից, իսկ ով էլ այսօրվա ազնիվ պաշտոնյաներին նախանձում է, առնվազն հիմար է կամ անխելք։ Նրանց կարող են նախանձել միայն նախկին 1994-ից 2018 թվականների թալանչի պաշտոնյաները, որոնց լապը կտրվել է և ռսի պատվերները այլևս պետական մասշտաբով չեն կարողանում կյանքի կոչել, չեն կարողանում մի քանի դրամի դիմաց Հայաստանի որոշ բաներ էլ պարտքույքի դիմաց ռսին նվիրել, ռսի դաբրոյով ՊՆ-նախարար, ԱԱՑ-ի պետ և ԱԳ-նախարար նշանակել, ռսի դաբրով հարցակվող թշնամու վրա չկրակել։ Այո, միայն նրանք կնախանձեն։ Ցավում են, որ հապկից դուրս գալու հետ կապված լրագրողի հարցին վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց, որ չեմ կարծում կդիտարկենք հապկից դուրս գալը։ Դե պարզ է, որ առանց պատրաստվելու նման բան հայտարարելը ևս պայթունավտանգ է, քանզի Ռոբիկի ու Սերժիկի օրոք ռուսը ամբողջ երկրի ուժային կառույցներում ռսի լրտեսներին է պաշտոնների նշանակել, գազը, ատոմակայանը, ջուրը, պղնձամոլիբդենը և այն ռսի գրպանը մտցրել։ Հետ գրություն, իսկ գրավոր ռդեին դիմելու շուրջ տված հարցի պատասխանից հասկացա, որ մայիսի 12-ին ՀՀ-ն արդեն իսկ հապկին գրավոր դիմել է, բայց հապկը վախից մտել է Էրդողանի ավտոտնակը։ Ուստի հասկացա նաև, որ Հայաստանը ունի լիարժեք հնարավորություն մայիսի 12-ի այդ անպատասխան թողնված գրավոր դիմումի փաստի շուրջ առանց վարանելու ըստ հապկի կանոնադրության, որ երբեք հապկին գրավոր դիմում ես, բայց չեն օգնում քեզ, դու կարող ես հրաժարվել և դուրս գալ այդ կառույցից, ապա մենք կարող ենք օգտվել այդ թիմքից, բայց ցավոք դեռ մնում ենք։ Պատճառը հասկացաք, երկրի ներ
ներսում ռուսների խամաճիկները շատ են եւ խանգարում են։ Իրոք ժողովուրդ ջան, հեշտ չի։ Ռոբիկն ու Սերժիկը ՀՀ-ի ներսում ամենվան վաճառել են ռուսին եւ բոլոր կառույցներում հարյուրավոր ռուսի շպիոն կադրեր նշանակել, որ այդքանից մաքրվել չեն կարող։ Չգիտեմ առայժմ ոչինչ չգիտեմ։ Դե ինչ սպասենք աշխարհակահաղական զարգացումներին։ Ես լավ եմ, մի քիչ լռեմ։ Համբերություն բոլորիս եւ միայն խաղաղություն, բայց նորից եմ ասում, այսօրվա իշխանությունը նախորդ իշխանություններից մի քանի հազար անգամ համ հայրենասեր է, համ նվիրված է, համ էլ շատ անկեղծ է։ Այս գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Հայկ Թորոյանը։ Հրապարակում ժխորանելու փոխարեն պետք է մտածել բքի ու թշնամու բերանին կանգնած հայ զինվորի մասին, թե պետությունը ինչեր է անում բանակի համար, դա մի կողմ թողնենք եւ յուրաքանչյուրս մտածենք ու նաեւ գործենք, թե ինքներս ինչով կարող ենք օգտակար լինել մեր զինվորներին։ Խոսքս վերաբերվում է Հայաստանում բնակվող հարուստներին, ովքեր բացարձակ ոչնչով չեն օգնում, ավելին ասեմ, միայն բողոքում ու պահանջում են, իսկ դրսում ապրող հայերը միշտ կազմը պատրաստ մեզ օգնության են հասնում, ընդ որում նրանք լքել են հայրենիքը ձեր իշխանության օրոք, ոչ բարեկեցիկ կյանք ունենալու ու երկրում ապագա տեսնելու պատճառով։ Հարուստ մասանով ավելի մեծ հնարավորություն ունի այս դժվարին պահերին ձեռք մեկնելու բանակին, վազում է հրապարակ ու պահանջներ ներկայացնում, կեղծ լուրեր տարածում, տագնապի մեջ պահելով ժողովրդին։ Այսօր ձեռնամուխ լինելու Հայաստան պետությանը ոչնչացնել, ինչ թե մեկ մարդու չեն սիրում ու համարել, թե փրկում են երկիրը։ Ու ակնհայտ է, դուք փրկվել եք ուզում, դուք միշտ վերցրել եք, վերցրել, վերցրելու հաճույք եք ստացել։ Վստահեցնում եմ ձեզ, բարի հոգու Տեր մարդիկ, տանալով են հաճույք ստանում։ Գուցե փորձեք, փորձը փորձանք չի բերում, իսկ բացարձակ չի հետաքրքրում բարերարը ընդդիմադիր կլինի թե իշխանական, դա մեծ օգնություն է մեր զինվորներին, պատրաստ եմ ժամանակ ու մեքենա տրամադրել։ Հավատացեք, ինձ հանգիստ ու թեթևացած եմ զգում, երբ որ մասնակից եմ լինում նման ազնվագույն ու օկտավետ բարեգործական աշխատանքի։ Այս գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Վիգեն Ծատերյանը։ Երկրի համար այս ցաներ իրավիճակում հայտնի ռևանշիստական բանդան գործի է դնում իր բոլոր ռեսուրսները հակապետական գործնություն ծավալելու ու իշխանությունը զավթելու համար։ Ազատագրական շարժում կոչվող հայտարակ նախագծին զուգահեռ, որի անդամներն ի դեպ դուրս շպրտեցին Սյունիքից, Գորիսում ստեղծվել է ինչ-որ մտավորականների անվտանգության խորհուրդ։ Այդ ի՞նչ մտավորականներ են, ինչով են զբաղվելու։ Ամբողջ Հայաստանում մատների վրա կարելի է հաշվել մտավորականների, որոնք մտահոգված են երկրի իրավիճակով։ Գորիսի մտավորականներ, այդ փոքր քաղաքում ովքեր են նրանք, որտեղ են աշխատում, գրեք ցուցակը, նրանք ովքեր խրախուսեցին Մեղրիում գարնանը տեղի ունեցած խուլիգանությունը, ովքեր ձևեր շպրտեցին վարչապետի մեքենայի ուղությամբ, ովքեր քաղաքապետ ընտրեցին հանցավոր խմբակի անդամին, թե Գորիսում նոր բակունցներ եւ խանզադյաններ են ծնվել, վրաներս խաբար չկա։ Այս գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Լյովա Եղիազարյանը։ Իրեն ուղված հարցերի շրջանակում վարչապետը մանրամասն անդրադարձավ սահմանագծման և սահմանազատման պրոցեսների հնարավոր փոխհամաձայնեցմանը Ադրբեջանի հետ։ Հստակ ընդգծեց, որ սահմանագծման ու սահմանազատման պրոցեսների շուրջ Ադրբեջանի հետ հնարավոր փոխհամաձայնության գալու դեպքում ընդհանրապես ստեղծվելու է հանձնաժողով, որը հետագայում քննելու է ու լուծումներ է առաջարկելու Հայաստան-Ադրբեջան սահմանի շուրջ։ Հետաքրքիր է, հիմա ինչ են զգում այն անձիկ, ովքեր վերջին շրջանում եւ հատկապես վերջին օրերին կեղծ թեզերով էին կերակրում հանրությանը, թե իբր օրերս վարչապետը պատրաստվում է փաստաթուղթ ստորագրել, որով ամբողջ Սյունիքը կամ գոնե Սյունիքով միջանց կտա Ադրբեջանին։ Հիմա ինչով եք խաբելու հանրությանը։ Հետ գրություն։ Հնուց եկած ժողովրդական լավ խոսք կա 40 օրվա մասին, ու քանի դեռ ստերով եք փորձում ձեր շուրջ մարդկանց հավաքել, միշտ էլ ձախողվելու եք։ Այս գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Տարոն Չախոյանը։